Բարի օր, սիրելի ունկնդիրներ, Հենման կետում այսօր ես սքանչելի և շատ սպասված հյուր ունեմ՝ Ռոմիկ Մխիթարյան, բարի գալուստ։ Բարի ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերս։ Պարոն Մխիթարյան, մենք արդեն համարյա թե ավարտում ենք քարոզարշավը։ Եվ ուզում եմ ձեր գնահատականը, եթե համեմատում ենք 2021-ի քարոզարշավի հետ, 2026-ի քարոզարշավը, տարբերություններ ու նմանություններ արձանագրե՞լ եք։ Նախ ասեմ, որ շատ լավ քարոզարշավ ենք անցկացնում։ 2021-ի համեմատ մենք բավականին ակտիվ ենք ու մարզերում։ Մենք ենք փոխվել, թե երկիրն է փոխվել։ Երկիրն էլ է փոխվել, բայց մենք էլ ենք փոխվել։ Որտեւ ինչ որ չափով մենք դասեր քաղեցինք 2021-ից, որտեւ այն ժամանակ, բա այդ 3 ու 3-ը որ հավաքել էինք, իհարկե ուներ իր պատճառները նաև, պատճառներից մեկը Քոչարյանի մեծ հանրահավաքն էր, որը ստիպեց ժողովրդին գնալ ձայնը տալ քաղաքացիական պայմանագրին, իսկ իրականում մենք ունեինք 12%-ի չափ ձայն։ Բայց դրա հետ մեկտեղ մենք մի բաց ունեինք, որ մենք մարզերը ակտիվ չէինք շրջում, մարզերում ակտիվ աշխատանք չէինք տանում։ Ինչը որ հիմա մենք բավականին ակտիվ, բացի նրանից, որ այդ քարոզարշավն ենք անցկացնում քաղաքներում, որոշ գյուղերում, նաև առանձին-առանձին գյուղերում տանում ենք աշխատանքներ, ամեն մեկս առանձին-առանձին, այս անգամ ծանոթ, բարեկամ, հարազատ, բոլորը ներգրավված են այդ աշխատանքի մեջ և ես համոզված եմ, որ բավականին արդյունավետ է լինելու։ Ձեր գնահատականով ընտրողը արդեն կողմնորոշվել է, ում է ձայն տալու, ինչու է ձայն տալու, ընդհանրապես ինչ ակնկալիքներ ունի ընտրություններից, ինչ առաջարկներ են ներկայացնում։ Ընտրողների զգալի մասը արդեն կողմնորոշված են, բայց կա նաև մի մեծ զանգված ժողովրդի, որոնք որ դեռ պասիվ են, կարելի է այսպես ասել, ինչ Ինչ տրիգեր է պետք նրանց արթնացնելու։ Երևի թե բոլորի հետ առանձին-առանձին հնարավորինս զրուցել։ Զրուցել։ Երբ որ զրուցում ես, ներկայացնում ես ծրագիրը, երբ որ ներկայանում ես, դա թողնում է, արդյունք է տալիս անպայման։ Եվ նաև մեր հեղինակությունն էլ է ազդում։ Շատ են նրանք, որոնք ապավինում են էլի օդից փող սկզբունքին։ Կան, կան, բայց ես կասեի, այդ են պլինտուսից ցածր մակարդակի մարդիկ են, որտեվ 18 թվականից այս կողմ այդ փող հասկացողությունը մենք գնում էինք մաքուր ընտրությունների, ցավոք սրտի այս ուժերը բերեցին էլի այդ փողը մեջտեղ, և կան իհարկե գայթակղողներ կան, առանց մտածելու, թե ինչ հետևանք կարող է ունենալ իրենց փողով քվեարկելը։ Բայց դրա հետ մեկտեղ էլ կան խոսակցություններ էլ են գալի, որ այդ փող վերցրածները այնպես չի, որ գնալու են փող տվողին ընտրեն։ Տեսեք, ինչու մենք դե ֆակտո 24/7 ռեժիմով հակակոռուպցիոն կոմիտեի բացահայտումները ունենք, թե ինչ է կատարվում։ Այ այդ օդից փող համակարգի վերաբերյալ։ Գուցե հավելենք դրան, պարտադիր հավելենք նաև որոշակի լյուստրացիան Հայաստանի Հանրապետության տարածքում գործող լրտեսական ցանցի վերաբերյալ։ Այո։ Պետության դեմ գործող մարդկանց անուններով, որոնք արդեն իսկ հրապարակային են։ Այս ամեն ինչի տրամաբանական ավարտը ինչ պետք է լինի։ Կան քաղաքական ուժեր, որոնք իրենց միլիարդներով հայտնվել են և փորձում են պետությունը փաթեթավորել ու գնել։ Պետությունը դրա դեմ ինչու չի պաշտպանվում։ Ինչու այն գործառույթը, որ օրենքով սահմանված էր իր գործառույթների ցանկում, օրենսդրորեն ամրագրված էր, հավասար մրցակցային պայմաններ բոլոր կուսակցությունների համար, օտարերկրյա կապիտալի մերժում, բացի այդ նաև հակապետական, ինչ ասեմ, հակաժողովրդական քարոզչության բացառում։ Ինչու այդ ամեն ինչը հիմք չի դառնում որոշակի կուսակցությունների, որոնք չունենալով գաղափարական հենք, որոնք չունենալով կամ մսխած լինելով իրենց քաղաքական կապիտալը, քոքը մաշեցրած լինելով իրենց քաղաքական կապիտալի, շարունակում են մնալ ընտրարշավում։ Ես հիշեցնեմ, որ առ այսօր Կենտրոնական ընտրական հանձնաժողովը միայն մեկ կուսակցության ալյանսի գրանցումն է անվավեր ճանաչել, նույնն էլ ինքնաբացարկ են ներկայացրել։ Այո։ Պարզապես ինքնաբացարկ են ներկայացրել։ Ինչ խնդիրներ են լուծում մյուս քաղաքական ուժերը։ Ինչու այս ամբողջ ընթացքում, լինելով իշխանություն, լինելով ժողովրդավարության ջատագով, լինելով ինքնիշխանության ջատագով, քաղաքացիական պայմանագիրը իբրև իշխանություն օրենսդրական այն բացերը, որոնք ԿՀ-ին կտային այդ լիազորությունները, ոչ թե կթողնեին դատական համակարգին, որը չգիտես գործում է թե չի գործում էս պարագայում, որտեվ եթե ունենք այդքան գործեր, որևէ դատված չունենք այդ գործերով, այս ինչու են իշխանությունը իր գործառույթը դնում ընտրողի վրա։ Դե մենք անընդհատ խոսում ենք դրա մասին։ Առաջինն ենք մենք դրա Այո, մասին մենք խոսում։ դրա մասին դեռ հələ քարոզարշավն է սկսված չէր, մենք անընդհատ խոսում էինք դրա մասին, որ կան կուսակցություններ, որոնք չպիտի գրանցվեն Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից հենց այդ ձեր թվարկած պատճառներով։ Դրսի կապիտալը, եւ այն ժամանակ արդեն սկսվել էր այդ փող բաժանելու խոսակցությունը, Գրասենյակներ բացելը անտիվան գրասենյակներ համար, բացելը, այո։ աշխատողներ վարձելը, որոնք որևէ ֆունկցիա չունեն։ Այո, այո։ Եվ իրոք այդ անհավասար պայմաններ էր ստեղծված, այսինքն հիմա էլ այդ անհավասար պայմաններն է։ Մենք փողոցներով անընդհատ մեր քարոզարշավն Մեր արևայրուքը դա է վկայում։ Բայց մարդիկ այդքան էլ ոչ ակտիվ են, ոչ բան, իրանք նստած իրանց գրասենյակներում տասովկեքն են անում։ Իհարկե, ինչքան բացահայտումներ կա, ինչքան քրեական գործ կա արդեն հարուցված, ինչքան կալանավորված, ձերբակալված մարդիկ կան, բայց Եզրափակիչ ակտը չկա։ Նախ դատական համակարգը, այդ օրինակ այս դեպքում պիտի արագացված դատական պրոցեսներ լիներ, որպեսզի, բա եթե մեկ-երկուսը արդեն դատված լինեին, արդեն դա բոլորի համար Պատկեր կփոխեր։ Այո, իհարկե կփոխեր։ Իսկ այս դեպքում նաև փող տվողն էլ, դե ասում է, դե սա 2 ամիս կնստեն, հեսա ընտրությունները կպրծնի, ամեն ինչն է կվերջանա, կգնա, դուրս կգա։ Այսինքն նաև բավարար իրազեկված չեմ, որ դա ոչ թե 2 ամիս է, այլ 5-ից 7 տարի։ Այո, այո։ Հələ վերցնելն է այդքան, բաժանելը ավելի շատ է, ինչքան գիտեմ, հա։ Դե ունենք ինչ ունենք, մենք այ դրա համար ենք մենք անընդհատ ժողովրդին ասում, որ մեր ազգային ժողով մտնելը անհրաժեշտություն է, այ որպեսզի մենք նաև այդ օրենսդրական փոփոխությունները անենք, որպեսզի հաջորդ ընտրություններին նման դեպքեր չլինեն, որ այդ մեծահարուստը գա, ասի փաթեթավորեք, ես առնում եմ։ Շատ վտանգավոր հիմա ժամանակ ենք ապրում, չնայած ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը ճիշտ հասկանում է, ճիշտ գնահատում է մեծամասնությունը և ճիշտ ընտրություն է կատարելու։ Բայց ամեն դեպքում վտանգավոր է, վտանգավոր է։ Ձեր գնահատականով ինչու կայացած ժողովրդավարական երկրներում այս ընտրակաշառքը երևի թե ոչ միայն հազվադեպ երևույթ է, այլև անհասկանալի երևույթ է։ Ինչու այնտեղ, օրինակ, չեն մտածում, որ կարելի է գնալ փող բաժանելով հասնել հաջողության։ Դե դա մտածելակերպի տարբերությունն է։ Թե կենսամակարդակի Եվ կենսամակարդակի իհարկե, բայց հենց կենսամակարդակն է բերում այդ մտածելակերպին։ Այսինքն, եթե մարդը բավարարված է իր աշխատանքով, իր վաստակածով, կարողանում է պահել իր ընտանիքը, արդեն աչքը ուրիշ տեղ չի թեքի, ինքը ավելի կմտածի, այնպես անի, այնպիսի ընտրություններ կատարի, որ այդ ընտրված կուսակցությունները կարողանան էլ ավելի բարեկեցիկ Արդեն ընտրության ժամանակ առաջնահերթությունը կտա ծրագրերին։ Այո, այո։ Իսկ այս դեպքում դե անհեռատես են այդ մարդիկ, ովքեր որ գնում են այդ գումարին։ Վերջի վերջո այս 50,000-ը, 100,000-ը դա այն նույն այն ժամանակվա 5,000-ն է։ Եթե նույնիսկ բան ինֆլյացիան բաներ որ հաշվի ենք առնում, այդ նույն բանն է։ Եվ այդ լավ մի օր երկու օր ծախսեցին այդ գումարը, բայց չեն մտածում մարդիկ, որ այդ գումարը վերցնելով իրանք դառնում են ստրուկ։ Չեն մտածում, որ այդ գումարը վերցնելու հետևանքով կարող է այնպիսի վտանգ առաջանա, որ հենց ընտրություններից թեկուզ 10 օր հետո, 15 օր հետո իրենց երեխաներին են զորակոչելու ու տանեն Դոնբասում կռվելու։ Դա պիտի մտածեն, ամենակարևոր բանը դա է։ Դուք մասամբ կանխեցիք իմ հարցը, բայց ես հարցը հնչեցնեմ, տեսեք, վերջին տասնօրյակում համենայն դեպս Հայաստանի Հանրապետությունում հակակոռուպցիոն կոմիտեն է այդ 24/7 ռեժիմով բացահայտումներ անում, Ռուսաստանի Դաշնությունն էլ 24/7 ռեժիմով սպառնալիքներ է հնչեցնում, առ այն ինչը կփակվի, ինչը կարգելվի, ինչը թույլ չի տա, ու վերջապես Հայաստանի ժողովուրդը ոնց քաղցած կմեռնի։ Հիմա այդ բացահայտումներից մենք ինչ եզրակացության պետք է գանք, արդյոք մենք 21-րդ դարի առաջին քառորդի ավարտին են ժողովուրդն ենք, որ մի փոր հացով պատրաստ ենք պետություն ծախել, որ մեզ համար ելակի ջերմուկի մի քանի շիշ կամ մի քանի կիլոգրամ տոննա, չգիտեմ ինչ, X վայրում X պահին վաճառքը շատ ավելի կարևոր է, քան այն, ինչպես դուք նշեցիք, որ իրենց զավակները Դոնբասներում չեն զոհվի, քան այն, որ իրենք առավել ևս հետ այսու կարիք չեն ունենա այդ Դոնբասներում, չգիտեմ, Ռուսաստանի տափաստաններում աշխատանք մուրալու, որովհետև այստեղ աշխատանք լինելու է։ Եթե Հանրապետություն կուսակցությունը մտավ խորհրդարան, իսկ ես կարծում եմ, որ մենք խորհրդարան մտնելու ենք, եւ որքան շատ, այնքան պետության ու ժողովրդի համար ավելի լավ արդյունքների տեսակետից, ես ուզում եմ հասկանալ, այս գործընթացները Ռուսաստանի Դաշնության հարձակողական այս ամբողջ արշավը ավելի արագացնելու է Հայաստանի Հանրապետությունում ընտրողների ճիշտ կողմնորոշումը, այն քնածներին արթնացնելը։ Ես համոզված եմ, որ մեր ժողովրդի մեծամասնությունը շատ ճիշտ կողմնորոշվում է եւ շատ ճիշտ հասկանում է կատարվողը։ Մենք տարբեր փորձություններով անցել ենք։ Մենք այդ սպառնալիքները տեսել ենք, այդ սպառնալիքները կիրառել են մեր նկատմամբ։ Եվ այսօր էս կփակենք, էն կփակենք, էս ջերմուկը չենք բանանի, ելակը, դրա պարզ լուծումը կա եւ դրա պարզ լուծումը արդեն իրականություն է դառնում։ Հեսա տեղերը հատկացվելու են, թե Երևան քաղաքում, թե տարբեր հատվածներում, այն ելակը, որը որ պետք է արտահանվեր Ռուսաստան, այդ ելակը կվաճառվի տեղում, կվաճառվի ավելի էժան գնով, բայց ավելի մեծ ծավալով։ Այո, եւ եկամտաբեր կլինի եւ բիզնեսմենի համար, եւ բնակչի համար, իհարկե հաճելի կլինի, որ կրկնակի էժան գնով ելակ է առնելու, հեսա ծիրանն է գալու։ Բայց ես համոզված եմ, որ սա շատ կարճ ժամանակ է տևելու, ինչ բան չմնաց մինչև ընտրությունները։ Հունիսի 8-ին ավարտվելու է։ Հունիսի 8-ին ավարտվելու է սա։ Իհարկե լինելու են այլ սպառնալիքներ, արդեն ԵԱՏՄ-ից դուրս գալու հետ կապված խնդիրներ այսօր բան էր եղել, չէ՞։ ԵԱՏՄ խորհրդի նիստում ինչ-որ արդեն չորս պետությունների, չգիտեմ, հրովարտակ է ստորագրվել, որի բովանդակությունը չէր ժամանակ են տալի կողմնորոշվելու։ Մենք էլ ենք ժամանակ տալի իրանց կողմնորոշվեն։ Դուք էլ եկեք դեպի ժողովրդավար աշխարհ։ Տեսեք, պարոն Մխիթարյան, մենք շատ լայն հնարավորություններ ունենք հակադարձելու Ռուսաստանին։ Առաջին, կոնցեսիոն կառավարման հանձնված երկաթուղին ինչու հետ չենք վերցնում, ինչու պայմանագիրը չի վերանայվում։ Մեկ, եթե իրենք գնում են քաղաքական բացահայտ շանտաժի Մենք ունենք բոլոր իրավունքները այդ քայլին դիմելու, որովհետև Ռուսաստանը պայմանագիրը որևէ կերպ չի կատարել։ Վերջին հաշվով մենք ունենք Հայաստանի Հանրապետության տարածքում գործող ռուսական ռազմաբազա։ Ինչու ենք այդ ռազմաբազան պահում, մի պետության ռազմաբազա, որը Հայաստանի Հանրապետությանը դե ֆակտո տնտեսական պատերազմ է հայտարարել։ Եվ վերջին հաշվով, երբ կգա պայծառ օրը, որ մենք այլևս չենք սառի ՀԱՊԿ-ում, այլ ՀԱՊԿ-ը կլքենք։ Արդեն չեմ ասում ԵԱՏՄ-ի մասին, որովհետև ԵԱՏՄ-ն դե ֆակտո երբևէ չի եղել տնտեսական կառույց։ ԵԱՏՄ-ն, ինչպես նաև ՀԱՊԿ-ը չի եղել ռազմական կառույց, որևէ ռազմական գործողության իր գոյության առաջին օրից առ այսօր չի մասնակցել, անգամ խաղաղապահ առաքելության մանդատ չունեցող կազմակերպություն է ՄԱԿ-ի։ Հիմա այդ ամեն ինչը քաղաքական գործիքներ են Ռուսաստանի ազդեցությունը տարածքում, հետխորհրդային տարածքի երկրների վրա հնարավորինս ազդելու մեխանիզմ է։ Մենք ինչու ենք ուզում, որ այդ մեխանիզմը շվեյցարական ժամացույցի պես աշխատի, շարունակելով մեզ ճնշել։ Ինչու մենք դուրս չենք գալիս ենթակայությունից, ինչու ռուսական մոնոպոլիաները շարունակում են մնալ Հայաստանի Հանրապետությունում և ինչու իշխանությունը այդ ռուսական մոնոպոլիաների առկայությամբ շարունակում է իր հավասարակշիռ քաղաքականությունը, որը ինքնին բացառվում է մոնոպոլիաների առկայությամբ։ Վերջին հաշվով։ Ախր այդ ինչուները բոլորը ուղղված են իշխանություններին։ Մենք արդեն քանի տարի է, որ ասում ենք, որ առաջարկում ենք ծրագրեր, մենք միայն չենք քննադատում, մենք ծրագրեր ենք ռեալ ծրագրեր ենք առաջարկում, բայց մենք նաև պնդում ենք, որ առաջինը մենք պետք է դուրս գանք այդ ՀՕՊ համակարգից, համատեղ Ռուսաստանի հետ ՀՕՊ համակարգից, որպեսզի կարողանանք ձևավորել նորմալ մեր օդային պաշտպանությունը։ Երկրորդ քայլը մեր դուրս գալ ՀԱՊԿ-ից, պարտադիր, օր շուտ, ժամ շուտ, տեսեք, մենք ընդամենը սառեցրել ենք ՀԱՊԿ-ում մեր անդամությունը, և այդ սառեցման հետևանքով բավականին զարգացած պետություններ այսօր մեզ սպառազինությունով օգնում են, և ոչ միայն սպառազինությունով, այլ տնտեսական խնդիրներով, և վերջիվերջո TRIPS ստորագրվեց, և կա արդեն Nvidia-ի հիմքերն են դրվում, արդեն սկսվում է շինա, այսինքն մենք երբ ազատվեցինք, դրանից հենց միանգամից դրանից հետո ամեն ինչը տասնապատկվելու է, հարյուրապատկվելու է, և օգնությունները, և առևտուրը Հայաստանի հետ, և օգնելու են, այ մեր արտադրողին են օգնելու, որպեսզի մենք կարողանանք արտահանել մեր ամեն ինչը, մեր ապրանքները, մեր արտադրությունը։ Ես ուղղակի համոզված եմ դրանում, որ այդպես է։ Ինչու է ձգձգվում, չեմ կարող ես պատասխանել դրան։ Միգուցե ունի իր օբյեկտիվ պատճառները։ Իշխանությունները առայժմ ձգձգելու։ Իշխանությունն էլ է գնում դեպի դրան, դանդաղ է գնում, բայց գնում է դեպի դրան։ Եվ էլի եմ ասում, ուզում եմ հավատալ, որ կա դրա օբյեկտիվ պատճառները։ Բայց այն, որ մենք ունենք մեր տեսակետը, և տարիներ շարունակ ունենք այդ տեսակետը, ժամանակ չկորցնելու մեր օբյեկտիվ պատճառները։ Այո, իհարկե։ Իհարկե, մենք հիմա ժամանակ ենք կորցնում։ Ու շատ ծանր է այդ ժամանակ կորցնելը։ Նայեք, մենք երեկ ցույց տվեցինք շքերթով մեր սպառազինությունը, նոր մեր հանդերձանքը, բան, բայց մենք կարող ենք դրա տասնապատիկը ունենայինք արդեն։ Եվ որպես արտադրած, մեր արտադրած, և որպես գնված տարբեր տեսակի զինատեսակներ։ Եվ դա կնպաստեր տարածաշրջանում ուժերի հավասարակշռության ավելի արագ վերականգնմանը։ Իհարկե, իհարկե։ Դե, փառք Աստծո, հիմա ռազմարդյունաբերությանը, տեղական ռազմարդյունաբերությանը բավականին հնարավորությունները տրված է, երեկ տեսանք, համոզվեցինք և տեսանք շատ քիչ տոկոսը այն նրա, ինչը որ արտադրվում է, կա, հա, դե իհարկե այդպես էր պետք, հասկացողը հասկանում է։ Բայց դրա հետ մեկտեղ մենք ցույց տվեցինք, որ մենք ոտքի ենք կանգնել։ Բայց ոտքի կանգնելը հələ մի հատ էլ պիտի սենց մի հատ սենց էլ անենք, է։ Այդ դրա ժամանակն է գալի։ Ոչ թե ելենք կրակենք, պատերազմ ուզենք, ոչ, տնտեսապես, տնտեսապես սենց պիտի անենք ու մենք ունենք այդ հնարավորությունը։ Մեր հանքարդյունաբերությունից սկսած, այ հիմա սկսեմ Արամ Զավենիչի ասածեն անընդհատ խոսակցությունը։ Շարունակեք։ Ջրային ռեսուրսները, հանքարդյունաբերությունը, վերջնական արտադրանք ստանալը եւ տենց շարունակ աշխատատեղերի ստեղծումը, բարձր վճարվող աշխատավարձը։ Այ դեպ ասեմ, այդ Ռուսաստանից որ խոսացինք, ախր հիմա այն որ ժամանակին գնում էին խոպան կոչվածը, հիմա աշխատում են, գնացողն էլ շատ արագ հետ է գալի, որտեվ չեն վարձատրվում։ Ռուսաստանը ուղղակի ի վիճակի չի նույնիսկ իր աշխատողին վարձատրելու։ Այս ուժերը, որոնք այսօր կարճած են, որ Ռուսաստանը բան պահենք, մենք ռուսական կողմը բան, ինչի համար։ Ինչի համար ուղղակի գնանք խորտակվենք Ռուսաստանի հետ։ Սես այստեղ մարդիկ ավելի լավ, այդ նույն շինարարը այստեղ էլ է շինարարություն անում եւ ավելի շատ է արդյունքում ստանում, որտեվ այնտեղ չի ծախսում աջ ու ձախ, միանգամից աշխատավարձը տուն է տանում։ Այստեղ ասֆալտն էլ ենք փռում, այստեղ բարձր, շատ-շատ բարձր մակարդակի շինարարություն է գնում եւ մեծ ծավալներով։ Հեսա գործարաններն էլ հերթով կամաց-կամաց, հենց մենակ Nvidia-ի արդեն որ սկսեց գործել, արտադրությունը Հայաստանում դա ֆենոմենալ երևույթ է, որովհետև կիսահաղորդիչներ արտադրվում են Չինաստանում, Եվրոպայում, մենք 6-րդ պետությունն ենք, որ այո, որ կարող է այդ շանսը Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետությանը տալիս է։ Այսինքն մեզ մի քանի level բարձր երկիր են փորձում դարձնել, որի ռեալ հնարավորությունները մենք ունենք, իսկ մենք չգիտես ինչի ասում ենք, չէ, էլի թողեք մեր լոլիկը ծախենք։ Դե լոլիկը ստեղ էլ կծախվի։ Լոլիկը կամ ելակը կամ չգիտեմ մեր ծիրանը մեր հարևան արաբական պետություններում է կվաճառվի։ Ինչ ա եղել, այդ ինչ եղավ, հետո ով է հիմա Ռուսաստանում փող ունեն, որ ելակ առնեն կամ ծիրան առնեն։ Առնելուց հազի փողը դզում են, արաղ են առնում։ Նրանք ծիրան ու ելակ առնող են։ Չկա այն ժողովուրդը, որը որ այնտեղ կար ժամանակին, նույն Մոսկվայում էլ այն ժողովուրդը, որը որ կար, որը հնարավորություն ուներ այդ ամեն ինչը ձեռք բերել, այդ ժողովուրդը հիմա ստեղ է։ Այդ նույն ռուսները հիմա ստեղ են, Երևանում են, շատ լավ են զգում իրանց, նաև լավ էլ ինտեգրվել են, լավ էլ ինտեգրվել են եւ ի տարբերություն, ասենք, այդ ուժեղ Հայաստանից կամ Ռոբերտ Քոչարյանինը ինչ է, Հայաստան դաշինքից, իրենք քննադատում են Պուտինի վարած քաղաքականությունը։ Եվ վստահաբար ժողովրդավարական երկրում երբևէ ինոագենտներ չեն հայտարարվի։ Այո, այո, իհարկե։ Տեսեք, դուք այս ընթացքում բազում հանդիպումներ եք ունեցել թե մարզերում, թե Երևանում։ Ձեզ ընդհանրապես ինչ են հարցնում, ինչ են ասում ընտրողները։ Հիմնականում բոլորին հուզող հարցը խաղաղությունն է։ Խաղաղությունն է, որ իրոք բոլորը շատ ոգևորված են, որ այս արդեն 2 տարի է, 2 տարուց ավել է, որ կրակոցներ չկա սահմանին, բան։ Եվ շատ լավ է դա իհարկե, բայց այ մենք էլ իրենց պատասխանում ենք, այ որպեսզի այդ խաղաղությունը հաստատուն լինի, այ այս քայլերը պիտի արվի, այս մեր բանակը պիտի հզորացվի, այսինքն տնտեսություն ոտի անենք, որպեսզի կարողանանք բանակը հզորացնենք, որտեվ համար մեկ երաշխավորը խաղաղության բանակն է։ Հա, մենք երեկ ցույց տվեցինք սպառազինությունն էլ, մեր բանակն էլ, ոգին էլ բանակի բավականին ցույց տվեցինք եւ ամենակարևորը, որ ամեն ինչը հայրեն էր, շատ կարևոր էր դա։ Բայց այդ ամեն ինչը ամրապնդել է պետք։ Դա միայն փաստաթղթով չի։ Դու պիտի ուժեղ լինես, դու պիտի Վազգեն լինես։ Էլի եկա Վազգենին։ Հունիսի 8-ին կյանքը շարունակվելու է։ Այս ատելություն, թշնամանք, սուտ, ոտքից գլուխ առավոտից իրիկուն այսքան ստող, այսքան չարություն մթնոլորտ նետող քաղաքական ուժերը ոնց են նայելու այն մարդկանց աչքերին, ում անվերջ խաբում են։ Տիկին Ադամյան ջան, ոնց են մինչև հիմա նայել։ Այ տենց խաբելով էլի շարունակել են կամ էլ ստեղ չեն էլ լինի իրանք այդ մի առ ժամանակ, որտեղ պրոցեսներից դուրս են մնալու, ասենք ինչ-որ մի քանի հոգով մտնեն ազգային ժողով, թե չմտնեն, դա չգիտեմ, օրինակ ես համոզված եմ, որ Քոչարյանը չի մտնելու ազգային ժողով Հայաստան դաշինքը, այո։ Այն մնացածը, եթե պիտի մտնեն էլ ազգային ժողով, փուչուր խմբով, բայց ասենք Սամվել Կարապետյանը ուր պիտի լինի, որ այդ ում պիտի տեսնի, որ մի հատ էլ աչքերին նայի կամ չնայի, կամ որ նայի ինչ։ Կարևորը մեր ժողովուրդը, այսօր ընտրությունները ավարտվեց, մեր ժողովուրդը վաղը հանգիստ արթնանալու է, մի հատ էլ արցունքները մի երկու օր էլ ամփոփեն, խոսան բակերում, բիսեդկեքում նարդի խաղալուց բան, ու այդ գզվռտոցն էլ է վերանալու, ամեն ինչն էլ վերանալու է։ Եվ մինչև հաջորդ, ասենք, 28 թվի քաղաքային ընտրությունները։ Ասեմ, որոշակի թվով մարդիկ ձեր լավատեսությունը չեն կիսում, որովհետև Կրեմլի հրահանգով այստեղ նախաձեռնվելու են հետընտրական գործընթացներ։ Պատճառն էլ ասեմ, պարոն Մխիթարյան ջան, ընտրությունները կեղծված են։ Հա։ Այդպես։ Հա։ Չէ, դե դա միջազգային դիտորդներ էլ են ներկա լինելու, մեր կողմից էլ է վերահսկվելու այդ ընտրությունները, այնպես չի, որ Միևնույնն է, կեղծված են, որովհետև տեսեք, եթե Ռուսաստանի Դաշնությունը այ պատերազմով Հայաստանի ինքնիշխանության վերացմանը չհասավ, աշխարհիկ ու հոգևոր բոլոր հանգուցյալներին կենդանացրեց, փողոց նետեց, կրիտիկական զանգված չհավաքեց։ Նույնիսկ հայտարարեցին գնդակահարելու, պատերի տակ շարելու, էսի, էնի, ժեղ, չգիտեմ, համբալ, ինչ ասես իրար ասեցին, որևէ հաջողության չհասան։ Հիմա պետք է ընտրություններով իշխանություն վերցնել, հեղաշրջում անել, ու եթե հեղաշրջումը ընտրությունների միջոցով չեղավ, դե բնական է, որ ընտրությունները կեղծված էին, չէ՞ որ այստեղ ապրող յուրաքանչյուր այսպես հայ երազում է դառնալ Ռուսաստանի Դաշնության 89-րդ սուբյեկտը։ Համենայն դեպս, թե Սմոլենսկի հրապարակում, թե Կրեմլում ու Կրեմլի պատերի տակ այդպես են կարծում մեր մասին։ Դե պարզ է Ռուսաստանի նպատակը ինչն է, այո, մեր պետականությունը վերացնելն է, որպեսզի էլի շարունակի տեր լինել այս տարածաշրջանին, բայց դե Բայց տերը գոնե որոշակի պարտավորություններ Չէ, չէ, այդ Ռուսաստանին չի վերաբերվում պարտավորությունները, երբեք էլ Ռուսաստանը իրեն պարտավոր չի համարել ինչ-որ իր գործընկերոջ հանդեպ կամ այնա տեսել ենք էլի։ Բոլորի հանդեպ է պարտավոր էր։ Ինչ ունի այսօր Ռուսաստանը։ Ասեմ ինչ ունի, Սիրիայում կորցրեց Բաշար Ասադին։ Հիմա կորցնում է ռազմաբազաները։ Վենեսուելայում կորցրեց Մադուրոյին, հիմա արդեն կամաց-կամաց կորցնում է Կուբան։ Այո, այո։ Սկսենք Հարավսլավիա, Աֆղանստան, անվերջ այսպես դավաճանությունների, անվերջ պարտությունների վերջին օղակը թերևս Հայաստանն է։ Չի հաջողվելու Հայաստանում այդ ինչ որ իշխանափոխություն անել կամ հեղափոխություն Քոչարյանի ասած անել, չի հաջողվելու, չի ստացվելու, որտեվ վերջի վերջո դրա համար ժողովուրդը պիտի ոտքի կանգնի։ Բայց ժողովուրդը գնալու է ընտրի, ժողովուրդը գիտի ինքը ում է ընտրելու։ Չես կարող այդ ժողովրդին ասես՝ չէ, դու չես ընտրել։ Գնալու են ընտրեն, գնալու են ընտրեն Քաղաքացիական պայմանագիր, գնալու են ընտրեն Հանրապետություն կուսակցություն, բայց չեն ընտրելու Հայաստան դաշինք։ Չեն ընտրելու այն մեկին, այն մե, հա, այդ ուժեղ, չգիտեմ, մուսկուլներով Հայաստան։ Հələ Սպայդերմենին էլ կընտրեն ինչ-որ չափով, բայց Քոչարյանը չի ստացվելու իր մոտ այս անգամ։ Սա վերջնականն է։ Եվ Հայաստանը այս ընտրություններով վերահաստատելու է իր կամքը ստեղծելու պետություն, պետականություն, հզոր Հայաստան, հզոր բանակով, հզոր տնտեսությունով։ Եվ իհարկե ժողովրդավար երկրների հետ համագործակցելով։ Դա է միակ ճանապարհը, այս ժողովուրդը ուզում է այդ ճանապարհով գնա։ Ինչ ուզում են ասեն։ Է ուզում է Ռուսաստանը հիմա գնում է ինքնաոչնչացման։ Ռուսաստանը գալու է շատ մոտ ժամանակներում սկսելու է արդեն կիսվել մաս-մասերի։ Եվ պարտադիր մենք պիտի մնանք կայսրության փլատակների տակ, ըստ որոշ, ասենք, պայծառատեսների։ Բայց չենք մնա։ Շնորհակալ եմ, անցնենք բլիցի։ Անցնենք։ Հեշտ է Ռոմիկ Մխիթարյան լինելը։ Հա, որտեւ Ռոմիկ Մխիթարյանը անկեղծ մարդ է ու շատ հեշտ է մարդկանց հետ կարողանում է շփվել։ Ռոմիկ Մխիթարյանը տաբուներ ունի։ Իմ միակ տաբուն դա դավաճանությունն է, որը որ ես կյանքում չեմ ների։ Երևի թե մենակ դա է։ Ժամանակ ունեն մեկ ինքներդ ձեզ հանդիպելու։ Առաջ ունեի, հիմա չի ստացվում։ Չի ստացվում, նույնիսկ գիշերը, որ քնելուց առաջ փորձում եմ ինչ-որ, չի ստացվում, որտեվ ուղեղիս մեջ անընդհատ կամ աշխատանքն է, ու աշխատանքն է հիմնականում։ Էս ինչ բնակչին ես եմ խոսք տվել, էս ինչ թաղամասում ես պիտի արվի, այս վիճակն է էլի անընդհատ։ Ես երազիս մեջ էլ եմ այդ աշխատանքների Հանդիպում ձեր մեջ։ բնակիչներին։ Պայծառ երազներ ձեզ։ Կրակ թե ջուր, որին եք պատրաստ։ Ես կրակի Միշտ նայել։ Կրակի նշան եմ, նենց որ ինձ կրակն է, բայց կինս էլ ջրհոս է, նենց որ մենք միասին սենց այդ ամեն ինչը Ճանապարհը բալանսավորում ենք։ Հասկանալի է ձեր վիճակը։ Ճանապարհը առաջին քայլից է սկսվում, իսկ ավարտվում է ձեր կարծիքով։ Ավարտվում է այն դեպքում, երբ որ թևաթափ ես լինում, երբ որ կորցնում ես հավատդ, երբ որ գտնում ես, որ էլ անելիք չունես։ Այդ դեպքում միայն կարող է ավարտվել, բայց իմ նման մարդու համար ճանապարհը երբեք չի ավարտվում։ Ձեզ ինչ կհարցնեիք, եթե 20 տարի առաջ հանդիպեիք։ Վազգենի պես կասեի, ինչ եք անում, տղեկ։ Այն Իմ աչքերը ձեզ վրա են, տղերք, կասեր Վազգենը։ Հա։ Ձեր հարցը ինձ։ Դուք արդեն պատրաստվում եք ազգային ժողովի ձեր ելույթներին։ Իմ բոլոր ելույթները միշտ անպատրաստ են, բայց միշտ տեղը տեղի։ Չէ, ամենաառաջինը։ Ամենաառաջինը ես կարծում եմ, որ ելույթ չի լինելու, լինելու է շնորհակալություն եւ շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր հասկացան, գիտակցեցին, զգացին, ովքեր սիրում են իրենց երկիրը այնքան, որ ուզում են հանրապետությունը տեսնել խորհրդարանում ու անում են հանրապետությունը խորհրդարանում տեսնելու իրենց քայլը, որովհետև եթե հանրապետությունը խորհրդարանում է, դա որակապես այլ խորհրդարան է լինելու։ Այ այս 21-26-ի գզվռտոց չի լինելու։ Դա լինելու է խորհրդարան, որտեղ քննարկվում են պետության աջենդայի առաջին խնդիրները։ Եվ ոչ թե քննարկվում, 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 այսպես մինչև դարավերջ որոշում ենք, արդյոք մենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ կկնքենք մոդուլային ԱԷԿ-ի կառուցման համաձայնագիր, թե եկեք մինչև 2036 թվականը դա հետաձգենք։ Արդյոք մենք վերջապես այսպես դուրս կգանք ՀԱՊԿ-ից, թե դուրս չենք գա։ Արդյոք կարելի է Հայաստանի Հանրապետության բյուջեի կառուցվածք փոխել կամ տնտեսության կառուցվածք փոխել։ Արդյոք ռուսները մեզ չեն պատժի, եթե մենք սկսենք մեր պետությունում գործարաններ կառուցել, եթե մենք ոչ թե արտահանենք հումք, այլ սկսենք ապրանք արտահանել, արդյոք մեզ թույլ կտան Եվրամիությանն անդամակցել, ու էլի այսպես բազում արդյոքներ, որոնց հստակ պատասխանը հանրապետությունը ունի, որոնց հստակ ժամանակացույցը հանրապետությունը ունի, եւ հանրապետությունը նաեւ ունի այն մարդիկ, որ կարող են այդ գործը անել։ Այո։ Ուստի կարծում եմ նաեւ ձեր, ոչ միայն իմ, առաջին ելույթը լինելու է շնորհակալություն այդ մարդկանց, որ լսեցին Վազգենին ու մտածեցին այս երկրի մասին։ Մասին, այո։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի ունկնդիրներ, ես եմ եղել այն մարդը, ում Վազգենը ասել է իր իսկ բառերով վերջին էմոցիոնալ խոսքը։ Եվ այդ վերջին էմոցիոնալ խոսքը, վստահեցնում եմ ձեզ, Հայաստանի Հանրապետության ապագայի մասին էր ամբողջությամբ։ Այն կառավարության մասին էր, որ Վազգենը ունենալու է, այն կուսակցության մասին էր, որ Վազգենի կուսակցությունն էր լինելու։ Ես ուզում եմ, որ դուք բոլորդ մտածեք նաև ոչ միայն ձեր անելիքների մասին, այլև մտածեք այն մարդկանց մասին, որոնք հենց հիմա այս պահին ծնվեցին և որոնք պետք է ապրեն ինքնիշխան, ազատ, ինքնիշխան երկրում։ Շնորհակալ եմ, բարին ընդ ձեզ։